Բարև ձեզ արենակիցներ, եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ուսումնական տարվա մեկնարկի հետ մեկտեղ առավել հրատապություն է ստանում երթևեկության անվտանգության ապահովման ուղղությամբ ոստիկանության կողմից իրականացվող աշխատանքները։ Ճանապարհային ոստիկանությունը ուժեղացնում է հսկողությունը դպրոց համերձ փողոցներում եւ հարակից խաչմերուկներում։ Ոստիկանության պետի հրամանով սեպտեմբերի 1-ից հանրապետության ողջ տարածքում մեկնարկել է ուշադրություն երեխաներին կարգախոսով անվտանգ երթևեկության միամսյակ։ Սակայն միամսյակ ասվածը ամենևին էլ չի նշանակում, որ աշխատանքները սահմանափակվում են նշված ժամանակահատվածում։ Դրանք շարունակական բնույթ են կրում ողջ ուսումնական տարվա ընթացքում։ Հատկապես ուսումնական օրվա մեկնարկի եւ ավարտի ժամանակահատվածում ճանապարհային ոստիկանությունը ուժեղացնում է վերակարգերը դպրոց համերձ հատվածներում։ Ճանապարհապարիկային ծառայության տեսուչները օգնում են երեխաներին հատել փողոցները։ Յուրաքանչյուր ուսումնական հաստատության կցված է ճանապարհային ոստիկանության ավագ տեսուչ, ով սպասարկող անչափահասների գործերով տեսուչի հետ միասին պարբերաբար այցելում եւ համապատասխան դասախոսություններով ու զրույցներով հանդես է գալիս հատկապես տարական դասարանների աշակերտների շրջանում։ Մենք հաճելիորեն զարմացած ենք երեխաների ակտիվությամբ։ Ընդամենը օրեր են անցել ուսումնական տարվա մեկնարկից, բայց երեխաները վարժ պատասխանում են ճանապարհային ոստիկանության եւ անչափահասների գործերով տեսուչների հարցերին։ Սա տարիների հետևողական աշխատանքի արդյունք է, որի մեջ իրենց ավանդն ունեն ոչ միայն անչափահասների գործերով եւ ճանապարհային ոստիկանության տեսուչները, այլև դպրոցի մանկավարժական կոլեկտիվը։ Յուրաքանչյուր ուսումնական տարվա սկզբում մենք աշխատանք ենք տանում երեխաների հետ, թե ինչպես անցնեն փողոցը։ Երեխաները դրանց լավ տիրապետում են, շատ սիրով լսում են դպրոց եկող ոստիկաններին, որոնք լավ բացատրում են, թե ինչպես պետք է անցնել փողոցը։ Հետո ունենք մենք պաստառներ, այս պաստառները էլ երեխաները շատ է օգնում, որպեսզի երեխաները իմանան, թե ինչպես պետք է անցնել փողոցը։ Հաճախակի են այստեղ լինում մեր տեսուչները եւ երեխաները շատ մեծ սիրով լսում են նրանց, կատարում են նրանց ցուցումները։ Գոհ ենք նաեւ տեսուչներից, որ միշտ գալիս են, անընդհատ զգուշացնում են, հիշեցնում են, թե ինչպես պետք է անցնել փողոցը։ Սույն թվականի հուլիսի 29-ին ոստիկանության Ստեփանակերտի քաղաքվարչության քրական հետախուզության բաժնի օպերլիազորները զնությանը ենթարկել Արմեն Պողոսյանի բնակության վայր հանդիսացող Մայրաքաղաքի Պարուշ Սևակ փողոցի 34 տունը, որի արդյունքում Ննջասենյակի բազմոցի տեղաշորի տակից հայտնաբերվել է որոշակի քանակությամբ կանեփանման լույսի զանգված։ Իրականացված ստուգումների արդյունքում պարզ դարձավ, որ հայտնաբերվածը Արմեն Պողոսյանին չէր պատկանում, այլ պատկանում էր Մայրաքաղաքի բնակիչ 26-ամյա Վահան Սուրենի Հակոբյանին։ Նա բերման ենթարկվեց ոստիկանություն։ Փաստի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակներում տարված նախաքնությամբ վերջինս ներգրավվեց որպես մեղադրյալ։ Սույն թվականի հուլիսի 24-ին ժամը 17:00-ի սահմաններում Վահան Սուրենի Հակոբյանը Ստեփանակերտ քաղաքի Նաբերեջնա փողոցում տեղակայված ծուջուր կոչվող տեղանքից օրենքի ուժով քրեական պատասխանատվության չի ենթակա Արմեն Արայիկի Պողոսյանին օգտագործելու միջոցով քաղելու եղանակով առանց իրացնելու նպատակի ապօրինի ձեռք է բերել 8.277 գրամ քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոց եւ այն պահել է Ստեփանակերտ քաղաքի Պարուշ Սևակ 34 հասցեին տեղակայված Արմեն Պողոսյանի պատկանող առանձնատան ննջասենյակում արկա բազմոցի ներկնակի տակ։ Սույն թվականի հուլիսի 29-ի երեկոյան ժամը 23:00-ին ոստիկանության ծառայողների անակնկալ այցի ընթացքում
այն հայտնաբերված էր ու վերցված։ Վահան Հակոբյանը նախկինում դատվածություն չուներ, հիմա կունենա։ Պարզ դարձավ, որ դա եզակի դեպք չէր նրա անցյալում։ Վերջինս դեռևս 2016 թվականի օգոստոս ամսին Մայրաքաղաքի Հարությունյան փողոցի առաջին նրբանցք թիվ 1 հասցեին տեղակայված առանձնատան ցանկապատով անցել եւ ապօրինի եղանակով մուտքեգործել Մարտիկ Իսրայելյանին պատկանող առանձնատան բակ եւ հավաբոնից հափշտակել 7 թև հավ։ Հավերը գյուղ է տարել, մորթել ու մսխել դրանք։ Եկել է հատուցման պահը, որն անշուշտ պիտի հասներ, քանի որ ոստիկանությունը հետևողականը օրինազանցներին պատասխանատվության ենթարկելու հարցում։ Չեն կլա գործնել իսունց արմենջկն էլ եկալ մզնել գործը արալ։ Կխավանցակացամին օխտո օթոլի վե մզնեստի գործը արալ ցանոթալանք պենեն կրալ։ Երին կացակեցած թոջյուրը վելավանանք իշատ սակետը կտրված սամդե քաղը հունց էր պենարա տարձերտուն։ Պահեկելում յորոնիմ լի ոնց է էստի ուժեին գործա պեցվա կրեցալ չունի երկինա մուրաստոն վերեսպենը յորոնիմ էստի մնացալա ուրաս ձերքի նմ լարեն բատին կողքին ոնց է էստի պատայել պենը մլա լի քեպս քոքարը էստի ոնց է մեշոկը ցեքս էստի երում կալալ են ղաթաոսի քշացալ են ռեն բատին կողքավո քշացալ էս հայատն տասալ էս հայատին պատնել կուճի ալել Հայաթին պատին կխաղանի մտնում Հայաթի մեջը, ոնց է ինձ սամսե մտադրություն չի լալ վերնի մտիմ հավ գյուղանամնի, վենի մտալ Հայաթի մեջը հավը տասալում, այդ ժամանակալի պեներա առաջադրացավ է հավը ոնց է պենանիմ գյուղանամ, ացել բար մեշոգի մեջ, տարել գյուղ, հայկաչուկ, ինչի համար, ես տարել եմ կերելելի, Ես էլ իմ այս արածի համար ինձ մեղավոր եմ էլի ճանաչում, որ ես մեղավոր եմ։ Կատարած արարքների համար Վահան Սուրենի Հակոբյանի մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի 279-րդ հոդվածի 2-րդ մասով եւ 183-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով։ Նրա նկատմամբ ընտրվել է ստորագրություն չհեռանալու մասին խափանման միջոցը։ Իսկ այժմ ձեր ուշադրությանն եք ներկայացնում Հանրապետության տարածքի օպերատիվ իրավիճակի վերաբերյալ համառոտ տեղեկությունները։ Սույն թվականի օգոստոսի 30-ից մինչև սեպտեմբերի 6-ն ընկած ժամանակահատվածում մարմնակավն ասվածքի առաջացմամբ Հանրապետության տարածքում արձանագրվել է 4 ճանապարհատրանսպորտային պատահար, ինչի հետևանքով 4 քաղաքացի ստացել է մարմնակավն ասվածքներ։ Նույն ժամանակահատվածում Հանրապետության տարածքում արձանագրվել է մարմնակավն ասվածք հասցնելու 5, առանց իրացնելու նպատակից վարամիջոցների ապօրինի շրջանառության, ավտոմեքենա փախցնելու, գույքն անզգուշության ոչնչացնելու կամ վնասելու երկուական, գողության յուրացնելու կամ վատնելու, ջրային կենթայիներ ապօրինի արթունահանելու մեկական հանցագործության դեպք։ Իրականացված օպերատիվ հետախուզական եւ քնչական գործողությունների արդյունքում բոլոր դեպքերով հանցագործություններ կատարած անձիկ հայտնաբերվել են։ Նշված ժամանակահատվածում ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հերթապահմասերում արձանագրվել է 122 ահազանգ, որոնցից 103-ը բուժհաստատություններից ստացված կենցաղում ազգուշությամբ առաջացած վնասվածքների, 10 միայն նյութական վնասի հետևանքով ճանապարհատրանսպորտային պատահարների, իսկ մնացածը այլ բնույթի դեպքերի։ Բոլոր ահազանգերով անմիջապես դեպքի վայրեր է մեկնել ոստիկանության տարածքային ստորաբաժանումների օպերատիվ խմբերը եւ օրենքով սահմանված կարգով ընթացքավորել դրանք։ Ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ կատարելու համար նշված ժամանակահատվածում վարչական պատասխանատվությանը ենթարկվել տրանսպորտային միջոցների 266 վարորդներ, որոնցից 200-ը սահմանված արագությունը գերազանցելու, 8-ը անսթափ վիճակում, 5-ը առանց վարորդական իրավունքի, իսկ մնացածը այլ կարգի խախտումներ կատարելու համար։ Մեր այսօրվա հաղորդումը մոտեցավ իրավարտին։ Բարինան ձեզ։